Երաշ ես Աստղիկ Սարգսյանն եմ։ Մեր ձեռքը պահում ենք կարևոր եւ հետաքրքիր իրադարձությունների զարգերակին, ոստիկանների եւ ցուցարարների միջեվ օրեր ցեղի ունեցած բախումներից դրանց քաղաքական պատճառներից եւ հետեւանքներից սկսրուց ենք քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանի հետ։ Տիկին Ջուլհակյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ոստիկանների եւ ցուցարարների բախումների հետեւանքով 60 անձ մարմնական վնասվածք է ստացել։ Ո՞վ է սրա պատասխանատուն։ Ցուցարար կանությունը գուցե դուք իշխանությունները նույնպես Ձեր մեղքի բաժինը ունեք կատարվածի մեջ։ Եթե կոնկրետ այս դեպքի մասն ենք խոսում, ապա պետք է այդ դեպքի ողնամասները մենք հասկանանք եւ հասկանանք թե որքանով է եղել ցուցարարների հավակը խաղախ երբ մենք խոսում ենք հավակների ազատության իրավունքի մասին ապա մենք միշտ պետք է հիշենք որ կարևոր նախապայմանը որ այդ հավակները լինեն խաղախ թե պարզապես ուղակի հավակների ազատության իրավունք չկա այլ հենց խաղախ հավակների ազատության իրավունք եւ այստեղ մենք պետք է հասկանանք արդյոք այդ նախապայմանը ապահովվել է թե ոչ եւ եթե մենք հետեւում ենք մենք, մեր խորտանական ընդդիմության կողմից ընդդիմության կողմից կազմակերպված ակցիաներ, ապա մենք կարող ենք տեսնել, որ միշտ չէ, որ այս հավակները խաղаղեն։ Ընդ որում, խաղ հավակներ ասելով մենք պետք է հասկանանք ոչ միայն բուն գործողությունները, այլ նաև ռետորաբանություն։ Ունենք։ Մենք շատ հաջաղ կարող ենք տեսնել վռնության կոչեր։ Ատելության խոսքի մենք կարող ենք ականատես լինել այս հավաքների ժամանակ եւ սրանք բաներն, որոնք անպայման պետք է ուշադրության արժանանան իրավապահ միների կողմից։ Ես պետք է նշեմ, որ ոստիկանության հիմնական առաքելությունը երկրում իրավակարգի ապահովումն է, իսկ այդ իրավակարգի ապահովումը ինքը լոկ խոսքեր չէ ինչ է նշանակում իրավակարգի ապահովում։ Նախ եւ առաջ իրավակարգի ապահովումը մարդու իրավունքների իրացման ապահովումն է եւ երբ մենք այս կոնտեքստում խոսում ենք ոստիկանության բարտականության իրավակարգի ապահովման մասին, մենք պետք է հաշվի առնենք ցուցարարների հավակների, խաղաղ հավակների ազատության իրավունքը իրացման ապահովումը ինչպես նաև մենք չպետք է մոռանանք, որ մեկ այլ կարևորագույն սկզբունք կա, որ մեկ անձի իրավունքը ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում է մեկ այլ անձի իրավունքը, եւ այս կոնտեքստում մենք նաեւ պետք է խոսենք այլ քայակացիների, որոնք այդ հավաքին չեն մասնակցում, օրինակ ազատ տեղաշարժի իրավունքի մասին կամ այլ իրավունքների ապահովման մասին, որը նույնպես մտնում է ոստիկանության պարտականության մեջ եւ այստեղ ոստիկանության հմտություններից է կախված էֆեկտիվ բալանս ապահովելը այս երկու իրավունքերի ապահովումների միջև Վերադառնալով կոնկրետ օրեր առաջ արձանագրված դեպքին ես պետք է արձանագրեմ, որ մեր խորհրդանական անդիմությունը որոշել էր, որ պետք է արշավի կառավարական ամառանոցը, և ես կարծում եմ, որ որևէ արդարացում չկարող լինել դրան, որովհետև այն տեղմարթի կապրում են են այնտեղ մարդիկ պարզապես աշտոնյաներ չեն, որոնք իրականացնում են իրենց աշտոնեական լիազորությունները, այլ դա մի բайր է, որտեղ ապրում են երկրի բարձրաստիճան աշտոնյաները եւ ցուցարարները իրենց պահանջները ներկայացնելու որևէ իրավաչափ նպատակ այնտեղ գնալու, չեն կարող ունենալ, այսինքան մի բան է դու գնաս եւ քո բողոքի ակցիան իրականացնես իրական պետական կառույցի մոտ։ Մեկ այլ բան է, երբ դու գնում ես մարդկանց մնակավայրերը իրականացնելու կո նկատի ունեն կնդիմությունը սադրել է։ Ակնհայտ է ես կարծում եմ որ նդիմություն սադրել է, բայց դա էլ բավարար չէ, այսինքն ոստիկանությունը դա էլ երթույլ տալիս, որ նրանք անեն։ Ես ճշտեմ որ նախկինում երբև է մեզ թույլատրված չի եղել Բաղրամյան Բողոթայում սահմանրական դատարանի մոտից մո, մի փոքր ավել բացանալ Բաղրամյան Պողոտայով հաշվярելով այն հանգամանքը որ Բաղրամյան Պողոտայի վրա գտնվում է ազգային ժողովը Բաղրամյան Պողոտայի վրա գտնվում է նախագահական նստավայրը եւ մեզ երբեւե թույլատրված չեղել դանել։ Իմացի՞ք, մենք տեսնում են իմդիմցուն ասում է, մեր քաղաքացիները որովեոք իրավաչափ գործողություն չեն արել, ընդհանուրի այն պահը, երբ ոստիկանները սկսել են ուշ գիր առնել։ Ավելին, անդիմցուն ավելի հերոուն է գնում եւ ասում է, որ դուք իշխանությունները սատրիչներ եք ներդրել։ Իմ մեծ քեջբախ, իմ մեծ դժբախտություն ունեցել եմ, իսկ պատասխանում ձեր հարցին, իմ մեծ դժբախտություն ունեմ անդիմցան, մենք ապրում ենք 21-րդ ԵՒ տարում եւ տեսախցիկները ամենուր ուղեկցում են մեջ թե՛ դիմադրինը եւ թե՛ առհասարակ առողջաների ժամանակ տեսախցիկները ուղեկցում են ցուցարաների եւ ամբողջ համընության աճկերի առաջ է ելել այն տեսարանը թե ինչպես են թե ինչպես է ցուցարաների շարքից քարեր, շշեր, այլ առարկաներ նետվել դեպի ոստիկանները եւ շատ ծառայնայելով այն վիճակագրությունը թե բժշկական հաստատություններ դիմած քաղաքացիներից քա, քանիսն են ելել ոստիկան իսկ քանիսը սովորական ցոցայաներ մենք կարող ենք տեսնել որ բռնություն հենց դութ... ցո ոստիկանների նկատմամբ է գիրարվել այլ ոչ թե ցոցայաների ինչ վերաբերում ենք ասում են ոստիկանները ուսանել նաեւ ապաստան են նաեւ ձեր այն այդ արծին ինչ վերաբերում են ընդդիմության այն ընդունեն այն որի փրովստիկանությունն է իբր ցուցարաների շարքից հենց ինքն իր վրա հաստատել եւ սադրել է այդ բախումները այստեղ ես ակամայից հիշում եմ ռուսական միասասված որը վերաձևակերպելով հայերեն պետք է ասեմ որ յուրական ճուրի իրողությունները կարողանում է հասկանալ եւ դիտարկել իր ունեցած փորձի շոջանակներում եւ թերևս հաշվի առնելով իրենց փորձը երբ տարիներ շարունակ սադրանքների ընդմումիrapես խաղացք ցերի ժամանակ իրենք հիմա փորձում են այս բախումը ներկայացնել որպես ոստիկանության սادرանք, բայց ես կարծում եմ որ բոլորի համար, ովքեր հետևում են այդ հավակներին եւ այդ մարդկանց 티브 քիչ չէ եւ այդ հավակները արդեն մեր հանրության լայն շրջանակների խիստ նյարդայնացնում են, բոլորի համար ակնհայտ է թե ով է Երել Սադրիչը եւ ով է առհասարակ բար վերաբար հանդես գալիս բռնության կողերով, ապտելության խոսքով եւ կարծում եմ նաեւ პარզեր, որ շարունակաբար Անդիմադի ամբյոնից, այսպես ասած, բեմից հնչող բեռնության կոչերը եւ ապտելության խոսքը պետք է նաեւ մի օր այսպիսի բախման բերեր եւ այս առումով բնականաբար ես բոլոր սլակները ուղղելու եմ դեպի անդիմություն եւ ասելու եմ, որ այդ բախման պատասխանատուն հիմնական եւ միակ պատասխանատուն եղել են այդ հավաքի կազմակերպիչները եւ մասնավորապես խորհրդարանական անդիմության լիդերները։ Պատասխանատվությունը ամբողջովին գրում է անդիմությանը նամ և դա միայն իմ կարծիքի չէ։ Հարցանը կարող են այդ հարցով դիմել եւ կտեսնեն պատասխանը։ Եվ եւս եւս մեկ անգամ, եթե այսպես ուղի հենց հարցը ձևակերպեմ, դուք որպես իշխանություն սատրիջ ներդրել եք, թե ոչ։ Իրանք ասում են առաջին տղային, որը կարանետել է, է ոչ ոք չի ճանաչում, ենք չենք ճանաչում, այս շարքերից չէ։ Այսինքն իրենք բոլորին ճանաչում են սոցիալաներին կամ ո՞նց են իրենք ֆիքսել առաջինովը ա եղա, երկրորդովը ա եղել։ Սադրիչ ներդրել եք, թե ոչ։ Ի բնականաբար ոչ։ Դակ են հայտը կացված։ Անցնենք առաջ։ Անդիմությունը ասում է մտադիր է Քոստի կանապետություն հաստատել ունենք նման մտադրություն։ Անդիմությունը առ հասարակ Բալկանի Զավեշտալի կոչերով է հանդես գալիս բարբերաբար եւ դերևս հեղափոխությունից իվեր ապա տերազմից հետո Եվ մասնավորապես Ռոբերտ Քոչանը, օրինակ, ես մի օր մտածում էի, որ մի փոքրել հանրային խոսքով հանդես գա Հայաստանի երկրորդ նախագահը, մենք կարող ենք արդեն անեկդոտների ժողովածու հրապարակել, որտեղ օրինակ Ռոբերտ Քոչանը ասում է, որ երկրում ծիրում է կոռուպցիա, կամ Ռոբերտ Քոչանը ասում է, որ բռնապետությունը երկրում, կամ որ Ռոբերտ Քոչանը ասում է, որ ցուսարարներին բռնաճնշումները են ենթարկել։ Էս ամենը զավեշտի ժաններից է, կարծում եմ, եւ դերьевս նորենտի ազգային ժողովի նիստերի ժամանակ առաջին անդրանիկ նիստերի ժամանակ մեր քարոթանական ընդդիմության ղորց ընկերները ասում էին, որ Հայաստանում զարգանում է ոստիկանաբրնապետություն եւ ամեն անգամ երբ նրանք այդ բառը հենց ոստիկանաբրնապետություն բառը արտաբերում էին ես հիշում եի 2004 թվականի Բաղրամյան Պողոթայի ջարդերը հիշում եի քահակացի Գրիշա Վիրաբյանին հիշում եի քահակացի Գրիշա վերաբ, Վիրաբյանի գանկատը ուղղված մարդու իրավունքների եվրոպական դատարանին եւ դատարանի վճիրը ընդդեմ Հայաստանի, որտեղ այնքան հստակ էր ողովեր արձանագրված թե ոստիկանաբրնապետությունը 2004 թվականի ինչպես է վերաբերվել քաղաքացիներին։ Կարծում եմ ակնհայտ է, որ որևէ նման բան Հայաստանում այլևս գոյություն չունի, չի կարող ունենալ եւ չի լինելու, եւ մենք նաեւ այս առումով պետք է արձանագրենք, մեր Հանրության լայն շրջանակների դժգոհությունը առ այն, որ ոստիկանությունը շատ փափուկ է վարվում այն ցույցարաների հետ, որոնց հավակները միջչեոր խաղացեն եւ որոնց Ամբյոնից կրկնում եմ, հնչում են բեռնուցան կոչեր եւ ատելուցան խոսք։ Դա մեր հանրության կարծիքն է եւ կարծում եմ այդ կարծիքը չի կարող լինել օբյեկտիվ։ Միսկոմից սակայն ամդիմումում է թե ինչու պատասխանատվության չեն ենթարկվում այն ոստիկանները, որոնք տեսանյութերում արկափաստերով առเรւույթ անհամաչապ ուժ են գիրառում ցուցարարների նկատմամբ։ Ես եթե չեմ սխալվում, նման դեպքերը նախ եղել են հատուկենտ։ Եվ այդ դեպքերի վերաբերալ ցարոյական քննությունը իրականացնում ցուցակը կանցնում եւ մենք վերջում կտեսնենք արդեն թայաց ցարոյական քննության արդյունքները ինչպիսին է այս արմով նաեւ պետք է հարցող ենք բա ինչու պատասխանացություն չեն տնարկվում այն ցոցարանները որոնք բռնության ակտերով են հանդես եկել մեր աչքի առաջ բռնությանը ընտրվել քաղաքացի Արմեն Մարտիրոսյանը մեր աչքի առաջ բռնությանը ընտրվել քաղաքացի Սոս Ջանիբեկյանը մեր աչքի առաջ բռնությանը ան ենթարկել տարեք դուք որպես իշխանության երկայացուցիչ ինչու չեն ենթարկվում պատասխանատվության ես ես այդ հարցողում եմ իրապահ մարմնին եւ դատական իշխանությանն եմ ուղում որտեղ ես падգամավոր եմ ես չեմ պատասխանատու ընթարկողը եւ իմ ակնկալիքն է իհարկե որ պետք է պատասխանատու ընդարկվեն բայց ես կարծում եմ որ մենք ուղակի գործունենք օբյեկտիվ ժամկետների հետ եւ թե մի դեպքում պետք է սպասենք արդյունքները եւ թե մյուս դեպքում եկ պետք է սպասենք այդ արդյունքներին հասկանալի է տեսեք եթե անդրադառնանք կատարողի քաղաքական armatներին իրավիճակը սրվել է այն բանից հետո երբ ընդդիմությունը արտահերտnist հ հราวիրեց իսկ դուք չմասնակցեցիք ինչու ես չեի ասի որ իրավիճակը սրվել է դրանից հետո առհասարակ իրավիճակը չիել իմ կարծիքով կարելի համարել սրված այլ իմ կարծիքով սա ընդհանմենը ընդդիմության կողմից ջանք է ցանկ է սեփական դեմքը փրկելու որովհետև ակնհայտ է որ իրենք հայտնվել են այսպես ասած ցուցցանգի մեջ երբ իրենց առաջ դրել են ոչ իրատեսական նպատակներ եւ հանդես են եկել այնպիսի արտահայտություններով որոնք իրենց թույլ չեն տալիս parzapes առանց մաքսիմալ կերպով հայտարարակվելու վերադառնալ ազգային ժողով այնտեղ որտեղ որ իրենց ուղարկել է հայաստանի հանրապետության քաղաքացիների մի masse, ոչ փոքր masse ընդվորում, ընդհանուր առմամբ մոտ 30% չափով, հա ու իրենց ուղևորել են այսպես ասած ազգային ժողովում մեր երկրի առաջ տարածած խնդիրները բարձրացնելու եւ լուծման ուղղ vast ջանքեր կործադրելու։ Եվ հիմա քանի որ նրանք որոշել են իրենց ինչ որո՞ն անհասկանալի պայմաններում անհասկանալի է թե ինչ ուժերի դդմ ա որոշել են որ իրենց գործունեությունը իրենք պետք է ծավալեն փողոցում այլ ոչ թե ազգային ժողովում եւ այն պիցի արտահայտությունները նայել որոնք իրենց թույլ չեն տալիս սեփական դեմքը բահելով վերադառնալ ազգային շրջով փորձում են հիմա բախումներ հրահրելու միջոցով ասել դեմես ծծեցին մենք վերադարցանք այսինքն չստացվեց մեր բողոքի ակցիան հիմա այս խնդիրն են իրենք լուծում եւ դրա համար փորձում են պատերվակներ քտրել եւ պատերվակներից մեկնել այդ իբր իրենց հราวիրված nist ներ այդ անհասկանալի հայտարությունը ընդունելու կապակցությամբ հարցը այնքան թե ինչու չի մասնակցել քաղաքական մեծամասնությունը այդ ինչու Ահա արտահերթ ցուցտին մենք բավականին մանրամասն հայտարություն ենք տարածել այդ ուղությամբ թե ինչու ենք մասնակցում ասել ենք որ նախ ultimatum ներելésով քաղաքական մեծամասնության հետ չեն խոսում երկրորդ նման հրետորաբանությամբ չեն խոսում քաղաքական մեծամասնության հետ եւ մենք շանտաժի են ենթարկվելու բայց իմ մեկ այլ պատճառը թե նաեւ ես ինչու չի մասնակցի այդ ցուցտին այն է որ մենք չենք կարող բանակցային գործընթացում գտնվող երկիրը ընթարկել են ցնցումների կամ բանակցային գործընթացը դնել վտանգի՝ տակ ինչ որ ներքին սպառման համար հայտարարություններ ընդունելով։ ըհա մյուս կողմից սակայն այս իրավիճակ արդեն ամսից ավելի է ինչ շարունակվում է արտահերտ նիստին մասնակցությունը չէր դառնա իրավիճակը հանգուցալուցելու համար քաղաքական երկխոսության համար պատոհան ես չեմ կարծում որովհետեւ նախ պետք է հասկանանք թե քաղաքական երկխոսությունը ինչի շուրջ է տեղի ունենում եւ նախ պետք է եւ նաեւ այդ քաղաքական երկխոսության ֆորմատը մենք պետք է հասկանանք թե ինչ ձևաչափով են կարհասարակ ծավալում քաղաքական երկխոսությունը Ազգային ժողովը իր բնականոն աշխատանքները շարունակում է եւ մեր ընդդիմությունը պետք է հասկանա, որ նա ուղևորվել է Ազգային ժողով Ազգային ժողովի բնական օն աշխատանքներին մասնակցելու եւ պետք է վերադառնա, այլ երբ որ կվերադառնա, այդ ժամանակ այդ երկխոսությունը կծավալվի։ Դե իրենք դրա բացատրությունը ունեն, ասում են խորհրդարանում քննարկվում են երկրորդային կարեորութան հարցեր, դրա համար էլ մենք այսօր փողոցում կառաջնային օրակարգը այսօր խորհրդում։ Այսօր խորհրդանում արտաքին գործերի նախարարը ներկայացնում էր բյուջեի կատարման հաշվետվողականությունը եւ որի շրջանակներում նաեւ խոսում էր արտաքին գերատեսչության կողմից նախորդ տարվա ընթացքում կատարված կարևորագույն աշխատանքների մասին։ Դա երկրորդային հարց է արդյոք։ Ես կարծում եմ, որ ոչ, դա հենց առաջնային հարցն է մեր երկրի։ Ա նախորդ հերթականի տի ժամանակ մենք կենտրոնական բանկի նախագահի տարեկան հաղորդումն ենք լսել, որտեղ բավականին կարևոր հարցեր էր անդրադառնում։ Արան գալստյանը մասնավորապես գնաճի տեմպերի, գնաճի տեմպերի զսցմանողված Կենտրոնական բանկի իրականացած քաղաքականությանը, այլ դրամավար կային քաղաքականության, այլ գործիքների, որոնք ուղղակիորեն ազդում են էն, մեր հարցան սոցիալական վիճակի վրա, եւ սա անվանել է երկրորդային հարց կներեք։ Կարծում եմ նշանակում է կամ կտրված լինել իրողություններից, կամ parzapes դրոշակ սարկելով մի հարց, որը իրենք իբր համարում են երկրի կարևոր առաջնային հարց՝ իմիտացիա ստեղծել բուրընգորցունայց Արտաքին դիվանագիտական ճակատում այսօր ցեռնամուխը եղել կարևոր հարցերի լույսման, մասնավորապես խոսք հայ-ադրբեջանական հարաբերությունների կառավարման փորձի, հայ-թուրքական հարաբերությունների կառավարման փորձի անընդհատ բարակ լարերի վրա խախալ ստիպված լինելու մասին է։ Տիկին Ժուլհակյան, ներքաղաքական իրավիճակը թուլացնում, թե ամրացնում է երկրի դիրքերը արտաքին դիվանագիտական ճակատում։ Ներկայական իրավիճակը միանշանակ ցույցնում է երկրի դիրքերը արտաքին դիվանագիտական ճակատում։ Ինչու՞ ֆիստալով դիմադրություն կա։ Ինչին դիմադրություն։ Որևէ զիջման, որևէ զիջման, ասած, ձեզ մեր լրացուցիչ Ալիևին ասելու ոչ, այս բանը չենք կարողանալ։ Տեսեք, եթե դերսում մարդիկ դեմ են։ Տեսեք, երբ խոսք է գնում երկրում, երկրում եւ տարածաշրջանում հայացուն հաստատելու մասին, այս առումով պետք է միանշանակ լինի մեր հանրությունը, որովհետեւ Հայաստանի հենց շահերից է բխում։ Խաղաղության հաստատումը, որտեվ ապրել ոչ խաղաղ վիճակում շարունակել ապրել, մարզապես անհնար է, հնարավոր չէ։ Եվ երբ մենք տեսնում ենք այստեղ դիմադրություն, մենք պետք է հասկանանք, ինչին է դիմադրում մեր խորհթանական անդիմությունը։ Հաստատ նրան չէ դիմադրում ինչին, որ ասում է։ Ինչին է դիմադրում։ Ինչին է դիմադրում։ Ես կարծիքով մեր խորհթանական անդիմությունը դիմադրում է մեկ բանին չորթավարությանը դիմアドրում է կոռուպցիայի դեմ պայքարին։ Մեր քրթանական դիմումጹն դիմアドրում է թալանի վերադարձի թեկուս դանդաղ, բայց այդուհանդերձ ընթացող process-ին։ Մեր անդամությունը ընդհանրում է խոսեցիկ։ Ինչպես է երկրում կատարվող անդրադառնում երկրի շահող վարքի վրա, բախումներից ոչ թե լուսաձայնային նռնակներ առհասարակ ինչ վերաբերում է նորից անդրադառնալով բախումներին եւ լուսաձայնային ներնակներին մենք պետք է նորից գործ ունենք խոցելի եւ նորացին ժողովրդավարության հետ Դուք ճիշտ եք ասում որ առհասարակ նոր զեվավորվող եւ այսպես ասած դեռեւս չկայացած ժողովրդավարության համար բավականին լուրջ ցնցում է հետ հեղափոխական շրջանի ավելին ասեմ, կա հիբրիդային ներքին պատերազմ։ Սուցերը մաշացնում են այն նույն ժողովրդավարությունը, որից սնվում են։ Ա, Իրենք փորձում են դա անել։ Եթե մենք փորձենք նայել, թե ինչ անում է ընդդիմությունը, մենք կտեսնենք, որ ընդդիմությունը փորձում է ժողովրդավարական գործիքները օկտագործելով պայքար ժողովրդավարության դե՝ եւ Այստեղ մենք պետք է հասկանանք, թե ինչ պետք է անի շրջթավարությունը, որն է շրջթավարության հիմնական առաքելությունը նման իրավիճակում, եւ իմ դիրքորոշումը եւ ոչ միայն իմ դիրքորոշումն է դա, այլ ընդհանուր միջազգային պրակտիկա է, դա վա շրջթավարությունը իրենք իրենց պետք է կարողանան ապստապ պաշտպանել, եւ դրա համար է նաեւ այն, որ պետությունները ունեն ուժի գիրառման մենաշնոր, իսկ դա հենց ոստիկանության տաշտում է եւ մենք պետք է ուղղակի հասկանանք թե կիրառվող ուժը համաչափ է թե անհամաչափ եւ ես հետեւելով մեր գործի ռոստիկանցի այդ նրեցեք որ ընդդատում եմ հետագայում անհամաչափ կիրառված ուժի բaragayուն պիտի անցկացվի հետաքննություն իհարկե միանշանակ եւ ես այս կոնտեքստը եմ նշեցի որ այն դեպքերով օրտեղ որ կար ենթադրվում որ անհամաչափ ուժեր կիրառվել цаրողական քնություն է ընդանում եւ մենք պետք է սпасենք այդ արցունքերին բայց ես նույնց եմ ասում հետևելով մեր երկրում ընթացող ցորսընթաստներին ինչպես նաև տեսնելով նմանատիպ այլ ցորսընթաստներ այլ երկրներում թե ինչպես են այդ ժողովարությունները այսպես ասած այդ ցորսընթաստները կառավարում որպես շրջթավարական գործընթացներ, եթե որ դուք megen, ասեմ, ես պետք է ասեմ, որ շատ ավելի մեغ մենք, քան շատ ավելի շրջթավարական կայացած շրջթավարություններում են։ Հիմա շրջթավարությունը վտանգված չէ։ այդ իմը։ Մեր շրջթավարությունը կարող է վտանգված լինել, եթե չկարողանա մենք որպես ժողովրդավարական պետություն, մեր ժողովրդավարությունը պաշտպանել։ Իմ ընդդիմությունը փորձում է անել ամեն բան, որ մեր ժողովրդավարությունը վտանգվի, բայց նաև իշխանությունների առակելությունն է այնպես անել, որ այս փխրուն ժողովրդավարությունը վնասելուն ուղված ջանքերի չի դառնա։ Լավ, քաղաքական երկխոսության չեք գնում։ Անդիմությունը մեղադրում է ձեզ իշխանությունների դուք մեղադրում եք անդիմությանը կատարողի համար իրավիճակի հանգուցալուծումը ի՞նչ սցենարով եք պատկերացնում։ Իրավիճակի հանգուցալուծումը պետք է տեղի ունենա անդիմության, խորթան վերադարձով եւ խորթանի օրակարգի շուրջ մայր քննարկումները վերսկսելով։ Այսինքն եթե ամդիմությունը երպես... զիջի եւ հետ, հետ, հետ կա։ Դա զիջում չէ, դա իրենց աշխատանքային բարտակական։ դիրքեր Դա դիրքերի զիջում չէ, դա իրենց աշխատանքային բարտականություններն է եւ իրենք պետք է իրենց խելքը իրենց գլուխը հավաքեն, հասկանան ինչի համար են առհասարակ հավաքվել եւ իսկ հետի չվերադառնան։ Եթե ամիսներով ընդհատեն վերադարձը, մեկ տարի շարունակ երկիրը պահեն նման լարված իրավիճակում, ես չեմ կարիք կա որ երկիրը լարված իրավիճակում է, ես ընդհանրապես տեսնում եմ, որ անդիմությունը զբաղված է սեփական ուժերի մաշեցմամբ, ինչ վերաբերում է ազգային ժողովի աշխատանքներին։ Ազգային ժողովը իր բնականոն աշխատանքն է շարունակում։ Մենք աշխատում ենք այսպես տեմպես։ Անդիմությունը կա թե չկա, դրանից որով էបាន չփոխվում որ ավելի շատ փոխվում է այս առումով ավելի արցունավետ են մեր աշխատանքները դարձել եւ անհասկանալի աղմուկ խորտանի ներսում չգեներացվում այդ առումով եթե եթե անznapսի մասն ենք խոսում ինձ համար այո շատ ձեռնտու է իրենք շարունակեն իրենց մաս, մաշեցնել եւ իրենց բուն աշխատանքային բարտականությունները չկատարեն բայց ես կարծում եմ իրենց ընդrazանգվածը պետք է իրենց ուղի այդ հարցը եւ ասի որ նրանք ար չեն իրենց ուղարկել ազգային այսօր որ նրանք սպաղվեն փողոցը մաշեցնելու եւ իրենք իրենց մաշեցնելու գործողություններով շնորհակալ եմ շնորհակալ ոստիկանների եւ ցուցարարների վերջինօրերի բախումներից դրանց քաղաքական պատճառներից ու հետևանքներից զրուցեցինք քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Արուսակ Չուհակյանի հետ կհանդիպենք